Այդպիսին էր վանաձորնայ շապատ, դեպքեր, իրադարձություններ ու այն ամենը, ինչ հանրային հնչեղություն ստացավ, մարզայինի եթերում վանաձորյան ուրերն է, բարև ձեզ։ Այս շաբաթ կրկին առանց ընդդիմադիր կուսակցությունների կայացավ Վանաձորի ավականու գարնանային նստաշրջանի վերջին նիստը։ Օրակարգում ու դրանից դուրս քննարկված հարցերի մասին է թողարկման առաջին տեսանյութը։ Մինչ Վանաձորի ավականու հունիսի 21-ի նիստի օրակարգին անցնելը քաղաքապետ Մամիկոն Ասլանյանը շնորհավորեց բուժ աշխատողի օրվա կապակցությամբ։ Արդյոք համայնքապետարը նկատարել է ասֆալտապատման և փոսալցման աշխատանքները իրականացնող ձեռնարկության հանդեպ ֆինանսական պարտավորությունները, հարցնչեց Արմեն Մատենյանի կողմից։ Դրական պատասխան ստանալուց հետո առաջարկ եղավ սահմանել նորոգումների ժամանակացույց և հասարակությանը իրազեկել այդ մասին։ Մամիկոն Ասլանյանն ի պատասխան նշեց, որ կապված 300 միլիոն դրամ հատկացումների տեղաբաշխման հետ իրականացվում է փոսալցման և հիմնանորոգման ենթակա փողոցների տարբերակում և պայմանագրային փոփոխություններ։ Աշխատանքների բաշխման ծավալաթերթի պատրաստ լինելուն պես այն կներկայացվի հանրությանը։ Կայանե Քալանթարյանն էլ առաջարկեց ավականի համայնքապետարան սպասարկող կազմակերպություն երակողմ հանդիպում կազմակերպել աղբահանության և սանմակրման գործընթացը պատշաճ կերպով վերահսկելու համար։ Վանաձորի ավականու հերթական նիստին ևս ներկային հանրապետական և դաշնակցական խմբակցությունների 15 ներկայացուցիչները։ Օրակարգում ներառված էր 17 հարց։ Առաջին զեկուցողը ներկայացրեց նախադպրոցական ուսումնական հաստատությունների 2016 թվականին ավականու հաստատած կանոնադրությունը ուժը կորցրած ճանաչելու և նոր խմբագրությամբ կրթության և գիտության նախարարության օրինակելի ձևին համապատասխան հաստատելու մասին նախագիծը։ Օրակարգի հաջորդ հարցով հաստատվեցին 2016 թվականի գույքագրման փաստաթ խտերը համաձայն որի համայնքապետարանի սեփականություն է հանդիսանում 5,011,922,500 դրամարժողությամբ գույք, 15 միլիոն պաշար և այլն։ Համայնքի ղեկավարի խոսքով սրանք ուրճացված թվեր են և ունեն վերագնահատման կարիք։ Ինչ վերաբերում է դուրս գրված մոտ 10 միլիոն դրամաժողության ակտիվներին, նախորդ և ներկայիս գումարման ավականու անդամները բարձրացրին երաժշտական գործիքների և կերպարվեստի թանգարանից նախնին վերադասմարմնին ցուցադրության նպատակով հանձնված, բայց ետ չստացած 106 արվեստի գործերի մասին, որոնց տեղը ներկայումս հայտնի չէ։ Սակայն ստացվում է, որ համայնքապետարանն այս դեպքում փաստն արձանագրելուց բացի այլ բան չի կարողանել։ Օրակարգային 5-րդ հարցով ավականին հաստատեց Երկի թատրոնի և Նեցու քաղաքի աշխատակիցների դրույքաչափերը։ Համաձայն որի 9.5 դրույքաչափ միջացված 5 դրույքի։ Զեկուցողի խոսքով աշխատանքի որակն այս կերպ չի տուժի, սակայն համայնքը ամսական կտնտեսի 332,000, իսկ տարեկան մոտ 4 միլիոն դրամ գումար։ Ինչ վերաբերում է կանաչապատող Նեցու քաշմանդամների զարգացման հոակին, ապա ավելացվեց աշխատանքային խմբի ղեկավարի 1 հաստիկ։ Մեկ այլ հարցով որոշվեց Վանաձորի առաջին, երկրորդ մշակույթի տներն ու Կուսան Զաքարյանի անվան մշակույթի տուն հոակները վերակազմակերպել Վանաձոր համայնքի մշակութային համալիր համայնքային ոչառևտրային կազմակերպության կազմում և հաստատել դրա կանոնադրությունը։ Աշխատակազմի հաստիկներում և շենքային պայմաններում փոփոխություններ չեն լինի, միայն հաստատությունները կղեկավարվեն մեկ տնօրինության կողմից։ Համայնքի ղեկավարի խոսքով այս քայլն արվում է տնտեսական քաղաքականությունից ելնելով միջոցների ճիշտ տեղաբաշխում իրականացնելու նպատակով։ Վարչական տարածքների գրանցման և ոտարման դատական մեկ գործընթացում ավականու ժահերը ներկայացնելու համար լիազորվեց Սոխակ Մելքոնյանը։ Օրակարգի 9-րդ հարցով փոփոխությունները իրականացվեցին Վանաձոր համայնքի ավականու 2013 թվականի հոկտեմբերի 9-ի Վանաձորի համայնքի ղեկավարին գից Վանաձորի քաղաքային համայնքի տարածքում հասարակական կարգով գործող խորհրդակցական մարմինների քանակի անվանումների ձևավորման և գործունեության կարգի մեջ։ Հաջորդիվ համաձայնություն տրվեց Վանաձոր համայնքի վարչական տարածքում գտնվող համայնքի սեփականություն հանդիսացող հողամասերի աճուրդային և կրկնաճուրդային վաճառքի նվազագույն մեկնարկային գներին։ Որոշում կայացվեց հողամասերը կառուցապատման իրավունքով տրամադրելու մրցույթ անցկացնելու, մասնավորապես Գրիգոր Լուսավորիչ 43.1 և Տիգրան Մեծի 11 շենքի հարակից Մայթում կանգառի և տաղավարի կառուցման մասին։ Խոսվեց քաղաքի տեսքը փչացնող և չօգտագործվող կրպակների օտարման հնարավորության մասին։ Հաստատվեց համայնքի հողային հաշվեկշիռը որոշվեց նորի ջրմուխ գոյուղի ընկերությանը տրամադրել ջրային տնտեսության իրենց կառույցի տարածքը։ Բուրըն քննարկման առիթ դարձավ հերթական անգամ ավականու նիստում արծարծվող մշակույթի նախարարության հատուկ կարիքներով երեխաների ստեղծագործական կենտրոնին 24 քառակուսի մետր տարածքի անհատույց տրամադրման պայմանագիրը 3 տարի ժամկետով երկարաձգման հարցը։ Ավականու անդամների կողմից առաջարկ հնչեց հետադարձ կապի մեխանիզմների ստեղծման և պայմանագրում հաշվետվողականության մասին կետերի ներառման վերաբերյալ։ Հատկապես իրենք մտավոր խնդիրները ունեցող երեխաների հետ իրենց նկարագրեցին։ Ուզենք հարցավոր չէ։ Ինչ են իրենք դարձած, որ անգամ չգիտեն ինչ գործել։ Իրենց հարցերը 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 իրենց հարցերը
ձևակերպումով նաև մեզ ներկայացրել հաշվերին։ Բայց այս պլանը մենք թե հավաքին ղեկավարության հավատարմ դիալոգների շրջանակը մեր աջակցությունն ենք մատուցում այդ բոլոր առողջության, ես հասկանում եմ, իմաստը դա է սա։ Կարող եմ ես հասկանալ, որ դեր գրիա լավ գործնամ, բացի այն, որ մենք անհատույց տարածքից դալես, կարող եմ ամբողջ բարոյական յուղական աջակցություն ուսաբերել, շատ լավ, բայց եթե իր վերադասի հաշվի դա, հարցնենք ասենք մենք մեր համայնքում այս գործունեությունը ծավալելու, համայնքի սեփական ցուցակը հարցնա, կարա ասենք արդի առաջին դարի հետո այս օրը դերերք ասենք տնօրենը դա ոչ թե բանավոր բոլորից եւ հանրության զեկույցին ինչ արել, մենք հասկանում ենք, դա իշխանող մեր համագի օգնությունը որոշեք դա ծու երկարաստ չէ։ Ի վերջո 13 կողմ երկու ձեռնբախ ցայներով նախագիծը հաստատվեց։ Բյուջեի փոփոխությունների նախագիծն ալ իրենից ներկայացնում էր գերմանական համագործակցության GIZ ընկերության հետ համատեղ ծրագրով քաղաքապետարանի առաջին հարկում քաղաքացիների սպասարկման համալիր կենտրոնի ստեղծման համար ներդրվող 9,555,552 դրամի մուտքն ու քաղաքապետարանի կողմից ներդրվող 2,370,000 դրամի ելքը։ Օրակարգի վերջում համայնքի ղեկավարը նշեց, որ այս նստաշրջանում ավական ու նիստեր չեն լինի։ Հաջորդ նիստը նախատեսվում է սեպտեմբերի 19-ին։ Հրատապարծերի դեպքում կհրավիրվի արտահերթ նիստ։ Հերմինե Աբրյան, Արեն Ավակյան, Վանաձորյան օրեր։ Կրկին պաշտոնական լրահոսից Վանաձորի քաղաքապետարանում քաղաքացիների ընդունելություն էր կազմակերպվել, հերթագրվել էր մոտ 2 տասնյակ անց։ Ինչ հարցերով էին բնակիչները դիմել համայնքի ղեկավարությանը, իմացեք տեսանյութից։ Վանաձորի քաղաքապետարանում կայացավ քաղաքացիների ընդունելություն, որին հերթագրվել էր մոտ 2 տասնյակ բնակիչ քաղաքի տարբեր թաղամասերից։ Քաղաքացիները համայնքի ղեկավարությանը դիմեցին մի շարք հարցերով, մասնավորապես սոցիալական, ֆինանսական աջակցության, աշխատանքի տեղավորման եւ երեխայի առողջական խնդրով պայմանավորված լողի անվճար պարապմունքների համար միջնորդության, ինչպես նաեւ բնակության պայմանների բարելավման խնդրանքով եւ այլն։ Ոմանք ներկայացրեցին իրենց թաղամասի խնդիրները, ոմանք էլ շնորհակալություն հայտնեցին դրանց ուղղությամբ արվող աշխատանքների համար։ Բնակիչներից դիմել էին բնակարանի, աղբահանության վարձավճարի, բակում տաղավարի համար գանձվող գումարի տարիներով կուտակված պարտքի ու դրան ավելած աստուգանքների, ինչպես նաև վարձակալության վճարի մարման հարցով։ Ոմանք դրական պատասխան ստացան, ոմանց ուղղորդեցին համապատասխան կառույցների մոտ։ Հող եք զբաղացրի, տաղավարը դրել եք առևտրային գործունեություն եք ծավալել։ Հիմա կամ պետք է 2015 թվականին եւ որ ժամանակվարի չէիք կարողանա մուծել, պիտի գայեք դիմում գրեք, որ խնդրում եմ վարձակալության պայմանագիրը դադարեցրեք, որովհետեւ չեմ կարողանա վճարել։ Մենք եւ վարձակալության պայմանագիրը դադարեցնենք, պարտքը չէ։ Վիճելու չի, հայր ջան, օրենք դա ի՞նչ վիճել։ Հայր ջան, դե վեր ընդհանուր առմամբ պիտի վերջում դատարան դրվի, բայց մենք ի՞նչ անենք։ Ես քաղաքում 330 միլիոն օտից կախված փող կա, որ ասենք մարդկանց մարդիկ տարածքը զբաղացրել են կամ մեքենան քշում են կամ տան մեջ ապրում են, գույքահար չեն վճարում, վարձակալության վճար չեն։ Քաղաքացիների ընդունելության են եկել նաև զինվորական հաշմանդամության, գույքի սեփականության ճանաչման, գործման ճշտությունների վերացման, գրանցման, կադաստրային ու նոտարական հարցերով։ Բնակիչներից ոմանք դիմեցին վթարային շենքերի, երկրաշարժից ուժեղ սեփական տների, տնական պայմանների բարելավման եւ բնակարանով ապահովման խնդրանքով։ Ընդհանրական գծերը որ կա, միանգամ ես տանից դուրս եկի գալիս, տաքար մաթրչային դեժովիս է ցիներս մտանոյից հետ, տեսա դեղից հա լույս են աջակեցի, եթե չնեի ապանով այդեղ բաժար կեմար։ Հնագային ավանեն մենք եկանք, ահագին այդ նույն դիպի խնդիր կա, մենք մոտ 200 հատ, հա, մոտ 200 շիֆր ուղարկեցինք, որ ում ինչքան պետք է վերցնի, որովհետև այդ խնդիրը մենակ ձեզ մոտ չէ։ Բնական է 25-27 տարվա բնակներ են արդեն իրա մաշվել են, այնպես չի, որ չենք օգնել, ուղղակի գուցե ձեզ չի հասել, բայց կաշխատենք, չէ, կաշխատենք կան օգնել։ Ընդունելության ընթացքում բարձրացվեց ճանապարհների ու սպասարկվող երթուղիների ժամանակացույցի հարցը։ Տարոն թաղամասի բնակիչներից մեկն առաջարկեց երկարացնել 6-րդ համարի երթուղին, նաև խնդրեց, թորնիկս աշխատանքից հետո տրանսպորտին չի հասցնում, հնարավոր է 22-ից 15-ից հետո էլ երթուղային գործի, հարցը կվերանայվի։ Խնդիրներից բացի խոսվեց նաև արդեն լուծում ստացած կամ ընթացքի մեջ գտնվող գործերի մասին։ Իսահակյան երկրորդ նրբանցքի 6 շենքերի մոտակայքում գիշերային լուսավորության վերականգնման խնդրով տարեսկզբին դիմաց քաղաքացին այս անգամ եկել էր գոհունակության խոսքերով։ Եկել են բնակիչների կողմից քեզանի շնորհակալություն հայտնել։
երեք փոսիկները փորել են արդեն, գլխավոր հիմքը դրվել է էլի, թե լույսի եպ կլ եպ չի, գլխավոր արդեն։ Չէ, որ փոսը փորել են, շապատորակ էլ։ Հետ եմ ասում էլի, երեք հաղաքված էի, ասի վաղը ես պտի քաղաքապետանը հրդագրված եմ, գնամ ասի երկու շնորհակալություն ատես, պարոն Ասլանյան, որ սենց վերջապես հա։ Համայնքի ղեկավարին դիմաց հարցերը քննարկվեցին քաղաքապետարանի բաժինների ղեկավարների հետ միասին, տրվեց հիսպարիչ պատասխաններ, իսկ լիազորություններից դուրս հարցերի շուրջ ուղղորդելուց բացի խոստացան նաև աջակցել։ Հերմինե Յավրյան, Համլետ Պապանյան, Վանաձորյան օրեր։ Մշակութային կյանքից այս շաբաթ Լոռու մարզային գրադարանում կազմակերպվել են գրող Վալտեր Թորոսյանի 81-րդ հոբելյանի նվիրված միջոցառում, ինչպես նաև գեղանկարիչ Կարլեն Քոչինյանի անհատական ցուցահանդեսը։ Միջոցառումներին ակտիվորեն մասնակցել են քաղաքի մտավորականությունը, արվեստի գործիչներ, դպրոցականներ եւ այլք։ Նա մեզ հետ չէ միայն ֆիզիկապես։ Եվ այսօրվա միջոցառումը դրա վառապացույցն է, որ Վալտեր Թորոսյանն ապրում է մարդկանց հիշողության մեջ, դա լավագույն գնահատականն է, լավ մարդուն և հրաշալի արձակագրին։ Հիմնականում աշխատանքները գրաֆիկական են ու իրանց ոճի մեջ շատ հետաքրքիր են, թե գունային առումով, թե ամեն։ Պարոն Քոչինյանի նկարները ճիշտ է, գույները շատ տխուր են, բայց յուրովի են, շատ հետաքրքիր են, և ես իմ կարծիքով ամեն մարդ նկարը ընկալում է ինքը իր ներքնաշխարհին համապատասխան։ Մեկ այլ գործունեության ամփոփիչ ցերեկույթ էլ կազմակերպվել է Ստեփան Զորյանի տուն-թանգարանում։ Համագործակցության համար տուն-թանգարանի և քաղաքապետարանի անունից պատվոգրեր ու շնորհակալագրեր են հանձնվել մշակութային օջախի բարեկամներին ու գործընկերներին։ Շնորհակալագրի արժանացել նաև Ֆորտունա Լոռու մարզային հեռուստաընկերությունը։ Թանգարանների գիշեր 2017 ցավոտ պատմություններ դժվար պատմելի թանգարաններում խորագրող միջոցառմանը ակտիվ մասնակցության համար։ Կարծում եմ, որ մենք դեռ պիտի ճանապարհ անցնենք ու այս երեխաների արված աշխատանքը չերևալ չի կարելի, ձեր միջոցով է, որ կարողանում ենք մենք վաղվա օրը սպասել ու ասել, տեսնենք ինչ նորություններ կան, մշակութային ինչ գեղեցիկ վիճակ կա, պահ կա։ Հունիսի 20-ից 21-ը Վանաձորի ծննդատանը ծնվել է վերջին 10 տարվա ընթացքում ռեկորդային թվով երեխա, 6 տղա և 6 աղջիկ, 3-ը կեսարյան հատումով, մյուսները բնական ճանապարով, փոքրիկներից 10-ն են միայն վանաձորցիներ։ Baby boom-ի մասին խոսվեց ամբողջ հանրապետության տարածքում։ Հատկանշական է, որ թեև ներկայումս պայքարը ընթանում հղիության սեռային ընտրության դեմ, սակայն բնությունը հավասարապես է բաշխել նորածինների սերերը։ Ուրախությանս չափ չկար։ Այլ թեմաներից Վանաձորի թվով 20 մանկապարտեզների ավակ խմբերի սաները տարեվերջյան հաշվետու համերգով հանդես են եկել Շառլ Ազնավուրի անվան մշակույթի պալատում։ Միջոցառումը կրել է խաղաղություն մանուկներին խորագիրը։ Ավանդույթի համաձայն շնորհակալագրերի և գովասանքի խոսքերի են արժանացել մի խումբ մանկավարժներ ու դաստիարակներ։ Օրվա ամենատպավորիչ դրվագները հաջորդիվ։ Ուրախ թմբուկների երանդուն զարկերով ազդարարվում է Վանաձորի 20 մանկապարտեզների սաների տարեվերջյան համակաղաքային հաշվետու միջոցառման հանդիսավոր մեկնարկը։ Առաջինը ելույթ են ունենում 8-րդ մանկապարտեզի սաները։ Հանրապետության օր ներկը ապա ողջույնի խոսք է հնչում։ Քաղաքապետ Մամիկոն Ասլանյանը, փոխքաղաքապետ Արման Բեռնեցյանն ու կրթության և մշակույթի բաժնի պետ Գորբադյանը շնորհավորում են թե մանկապարտեզների շրջանավարտներին, թե նրանց դաստիարակներին ու տնօրեններին, մանուկների նախադպրոցական բազմակողմանի ուսումնառությունը հաջողությամբ ավարտելու և քաղաքապետարանի հետ համատեղ գեղեցիկ տոն կազմակերպելու արդիվ։ Այնուհետև անձնվեր ու արդյունավետ աշխատանքի համար պարգևատրվում են ոլորտի նվիրյալները, մեթոդիստներ, մանկավարժներ և երաժշտական դաստիարակներ։ Հանդեսից շատ տպավորված եմ, իրենք իրենց մոտ ավարտական հանդեսները վերջացրել են և սա համակաղաքային ընդհանուր
միջոցառումը վերջին այսպես միջոցառումն է մանկապարտեզների, նախ երեխաները ընդհանրապես մասսայական միջոցառումներին որպեսի սովորեն, որպեսի իմանան, որ իրենք նաև որոշակի իրենց կյանքի ժամանակվածում բեմի վրա են նաև, իսկ երեխաներն ինչ կմաղթեի, առաջին հերթին խաղաղություն բոլորիս, որտեղ այդ երեխաները մեծանան անամ երկնքի տակ, խաղաղ երկնքի տակ, ու ընդհանրապես կյանքում հաջողություններ, ով ինչ ճանապարհ կընտրի դպրոցի իրենց գիտելիքներով, ընդհանրապես կյանքի որոշակի էտապ անցած արդեն, հետագայում էլ ամենքն իրենց տեղը գտնի այս կյանքում, մեր երկրի, մեր պետության, մեր հայրենիքի արժանավոր զավակները դառնան։ Այս տարի միջոցառումը ավելի ակտիվ անցավ, որովհետև համարները մի քիչ ավելի շատ էին, մի քիչ ավելի բազմազան։ Ուրախություն նշեմ, որ մեր երեխաները մեզ բոլորիս հաճելիորեն զարմացրեցին։ Շնորհավորում եմ մեր փոքրիկներին և իրենց ծնողներին, իրենց առաջին կամ հերթական ձեռքբերման կապակցությամբ։ Ուզում եմ շնորհակալություն հայտնել մեր նախադպրոցական ուսումնական հաստատություններում աշխատող բոլոր մարդկանց, ովքեր որ ջանք ու եռանչ են խնայում մեր երեխաներին կրթման և դասերակության պրոցեսում։ Եվ մենք տարից տարի փորձում ենք մեր միջոցառումները կատարելագործել։ Ամպիկներ, անձրևի կաթիլներ, ծիածան ու խաղաղության խորհրդանի շաղավնիներ, Մշակույթի պալատի բեմահարթակը զարդարուն է ու գունեղ։ Չարաճճի դղանները բրեյքդանս են պարում, ջենթլմեններն ուղեկցում թիթիզ աղջիկներին։ Բեմը լցվում է գեղեցիկ բեմականացմամբ ու ակտիվ բարերով։ Լեփլեցուն դահլիճն էլ պասիվ չի մնում։ Ծնողներն ու հյուրերը երեխաներին ոգևորում են բուրընծափերով։ Բեմականացվել է նաև հայոց ազգային կրոնի և արժեքների անցած ուղին, և էլ ինչ ավարտական երեկո առանց դասական վալսի։ Վանաձորի քաղաքապետարանի կրթության և մշակույթի բաժնի պետի խոսքով այս տարի սաների քանակն ավելին է, քան նախորդ տարի։ Սաները մանկապարտեզներում ոչ միայն խաղում են, այլ նաև համակողմանիորեն զարգանում ու պատրաստվում դպրոցական կյանքին։ Նուհերում գործում են լեզուների խմբակներ, այս ուղղությամբ նախատեսվում է շարունակական աշխատանք տանել, ասում է Բադյանը։ Ավորությունները ուղղակի աննկարագրել էր, այնպես հուզված էի, որ ես չեմ կարողացել նստած նայեմ։ Շատ հաղված, հուզված, շատ մեծ էր տպավորությունները ու շատ մեծ բան են սովորել մեր երեխաները, լիովին պատրաստ են դպրոց գնալու, մեծ գիտելիքների մեծ պաշարով։ Հրաշալի կազմակերպված հանդեսեր, բոլոր խմբերն էլ յուրահատուկ էին, բոլոր երեխաներն էլ անկրկնելի էին, հրաշալի են, ցանկանում եմ բոլոր երեխաներին անհոգ մանկություն ու միշտ պայծառ օրեր, թող միշտ տոն լինի իրենց կյանքը։ Սովորել է ընկերների հետ ճիշտ շփվել, սովորել է բարություն, սովորել է պատրաստվել արդեն նախադպրոցական տարիքի, որ դպրոց գնա։ Շնորհակալ եմ մեր մանկավարժներին, շնորհակալ եմ մեր դայակներին։ Միջոցառման ամբողջ ընթացքն ուղեկցվեց շնորհավորանքներով ու մաղթանքներով, որ խաղաղություն լինի, իսկ հաջողություններն ու ժպիտները նրանց ուղեկցեն ամբողջ կյանքում ու ուսումնառության տարիներին։ Հերմինե Յավրյան, Համլետ Պապանյան, Վանաձորյան ուրեր։
Սպորտային քաղաքն այս շաբաթ օլիմպիական օրվան նվիրված մարզական տոներ կազմակերպել։ Մոտ 2 տասնյակ մարզադպրոցներում հայտարարվել էր մարզական օր։ Վերջիններս համայնքի ղեկավարի անունից շնորհավորական ուղերձ ու պատվոգրեր են ստացել ֆիզկուլտուրայի և սպորտի բաժնի աշխատակիցների կողմից։ Օրը մարզական Վանաձորի քաղաքապետարանի ֆիզկուլտուրայի և սպորտի բաժնի հայտարարության ու նախաձեռնությանը միացան քաղաքի 1.5 տասնյակ մարզադպրոցներ։ Օլիմպիական օրվան նվիրված միջոցառումների ծրագիրը ներառում էր ցուցադրական և մրցակցային մրցելույթներ, ինչպես նաև հանդիսավոր մաս մասնակիցների պարգևատրում։ Ունիս ամիս ընդհանրապես հայտարարում է օլիմպիական շարժման ամիս, միշտ էլ միջոցառումները կազմակերպվում են նվիրված օլիմպիական միջազգային օրվան։ Այսօր մեր քաղաքում բոլոր մարզահրապարակներում, բոլոր մարզադպրոցներում, ակումբներում հայտարարված է օլիմպիական շարժման օր։ Քաղաքապետարանի ֆիզկուլտուրայի և սպորտի բաժնի ղեկավարն ու աշխատակիցները այցելեցին մարզադպրոցներ, ողջունեցին միջոցառումների մասնակիցներին, փոխանցեցին համայնքի ղեկավարի շնորհավորական ուղերձն ու գավաթներ և շնորհակալագրեր հանձնեցին սպորտային կառույցների ղեկավարներին։ Օլիմպիական օրվան ընթարաջ ծրագիրը մեկնարկեց Հայաստան մարզապալատից, միջոցառումներ անցկացվեցին նաև ծանրամարտի, ֆուտբոլի, ձմերային, մենապայքարային մարզաձևերի, մանկապատանեկան մարզադպրոցում, ատլետիկայի և օլիմպիական հերթափոխի մենապայքարային մարզաձևերի մարզադպրոցում, Տարոն համալիր մարզադպրոցում, Լոկոմոտիվ ակումբում, Բրնցքամարտի, շախմատի, լողի մարզադպրոցներում, աշխատանքային ռեզերվներում, ինչպես նաև Ալբերտ Ազարյանի անվան կենտրոն համալիր մարզադպրոցում ու Գագիկ Ղազարյան մարզակումբում։ Միջոցառումը նպատակ ուներ մասսայականացնել օլիմպիական մարզաձևերը և նպաստել դրանց տարածմանը։ Այս և այլ մարզական միջոցառումների, ընկերական հանդիպումների, առաջնությունների, մրցումների ու հուշամրցաշարերի միջոցով ոչ միայն հասարակությունն է տեղեկանում այն մարզադպրոցների ու մարզաձևերի մասին, որտեղ հաջողությունների են հասնում, այլ նաև հենց իրենք, մարզիկներն են ոգևորվում ու ձգտում բարձունքների։ Սա նաև լավ հնարավորություն է գնահատելու ունեցած հնարավորություններն ու ներուժը, վերհանելու կարիքներն ու առկա միջոցներով բռնելու բարձունքի ճամփան։ Օլիմպիական և ոչ օլիմպիական մարզաձևերով պարապմունքներն ու մարզումները շարունակվում են։ Տարին սկսվել է քաղաքային, մարզային ու հանրապետական մասշտաբի մրցումներով։ Արդյունքները գոհացուցիչ են, ակնկալիքները մեծ, ասում է քաղաքապետարանի ֆիզկուլտուրայի և սպորտի բաժնի պետ Գևորգ Մացակյանը։ Ունենք Եվրոպայի չեմպիոն այս տարի, Եվրոպայի մրցանակակիր, սամբոն բշամարտից, հույսով ենք տարին դերդեմներս է, մինչև տարեվերջ կան աշխարհի մրցումներ, միջազգային մրցաշարերի շատ հաղթողներ ունենք, հույսով ենք մինչև տարեվերջ դեր արդյունքներ կունենանք գոհացնող։ Հերմինե Յավրյան, Համլետ Պապանյան, Վանաձորյան օրեր։Կրկին սպորտային իրադարձություններից օլիմպիական հերթափոխի մենապայքարային մարզաձևերի մարզադպրոցում անցեկացվել սպորտի վարպետ Ազատ Ըմբիշ Սարգիս Ավետյանի անվան հուշամրցաշար։ Վանաձորի օլիմպիական հերթափոխի մենապայքարային մարզաձևերի մարզադպրոցում տեղի ունեցավ սպորտի վարպետ Ազատ ոճի Ըմբիշ Սարգիս Ավետյանի հիշատակին նվիրված հուշամրցաշար, որին մասնակցում էին 120 պատանի մարզիկներ։ Մրցաշարը կազմակերպվում է 15-րդ անգամ, վաստակաշատ մարզչի աշխատանքի գնահատանքն ու նրա գործի շարունակությունն է սա, ասում է Սարգիս Ավետյանի սանը։ Ինձ վրա ինքը մեծ քրտինք է շատ թափել, որ դրա համար մենք պարտավոր ենք, որ իր համար այս մրցաշարը ամեն անգամ անցկացնել։ 23-ից 54 կիլոգրամ կշռով մարզիկները միմյանց դեմ մրցում էին 10 քաշային կարգերում, փորձում լավագույնս հանդես գալ ու արդարացնել մարզիչների սպասումները։ Հենց այս մրցագորգին է, որ երևում է ամիսների քրտնաջան աշխատանքի արդյունքը։ Կոտեմարտի ելքը, սակայն, միայն սրանից չէ, որ կախված է։ Անհրաժեշտ է կենտրոնացում, խելամիտ հնարների գործադրում ու ոչ մի դեպքում չհանձնվելու տոկունություն։ Վիճակն, ինչպես ասում են, նետված է։
պաշարը անցկացնելով մենք երեխեքին ավելի մեծ ոգևորում ենք, իրանք ավելի մոտիկից են իրանք ճանաչեն Սարգիս Ավետյանին, եւ ինչքան շատ մրցումներ իրանք մասնակցեն, այնքան իրանք փորձը շատ կենի, չէ՞ որ բոլորս էլ այս տարեկից ենք սկսել այդ մրցումները։ Հիմի շատ երեխեք ենք տենեմ, ասենք ազդվում են, պարտություն են կրեմ, ազդվում են, բայց դա էլ էլ իրանք մարացենք, ինչ որ այտենց էլ արնի, ոչ մեկս է միանգամից հաղթելով չենք դարձել, ասենք չեմպիոններ, պետք է պարտվես, որ հետո կարենաս իմանաս այդ պարտության դառնությունն էլ պետք է զգաս, ազդվում են, բայց թե ոչինչ, ովքեր որ թասիբ ունեն, նրանք էլի կհաղթահարեն այդ ամեն ինչը, հետո կգան արդեն մյուս մրցաշարերում ավելի լավ կմասնակցեն, ու տա աստված այս մրցաշարի մասնակցողները հետագայում կարողանան դառնան Հայաստանի չեմպիոններ ու դրանից հետո Եվրոպայի աշխարհի, մենք դրանով շատ ուրախ ենք։ Հուշամրցաշարի ավարտին հաղթողները պարգևատրվեցին գավաթներով ու նվերներով, անվանական վերնաշապիկներով, մյուս բոլոր ըմբիշները մեդալներով ու հավաստագրերով։ Հուշամրցաշարին մասնակցում էին վանաձորցի ըմբիշներ, սակայն Ժորահովանիսյանի խոսքով հաջորդ տարիներին նպատակ ունեն ընդլայնել մասնակիցների աշխարհագրությունը։ Հերմինե Յավրյան, Համլետ Պապանյան, Վանաձորյան օրեր։ Այսքան այս շաբաթվա անցուդարձից, մնացեք խաղաղությամբ, մինչ հաջորդ Վանաձորյան օրեր։